Արվեստի աշխարհում հերթական սենսացիան է գրանցվել. նկարիչ Խոզուկ Պիկասոյի հեղինակած կտավները աճուրդում վաճառվել են աստղաբաշխական գներով, ընդհանուր հասույթը հասցնելով ավելի քան 1 միլիոն դոլարի։ Կենդանուն դեռևս 2016 թվականին սպանդանոցից փրկել էր նրա տիրուհին։ Երբ խոզուկին տեղավորել էին տարբեր իրերով լեցուն հավաբնում, նա ոչնչացրել էր այնտեղ եղած ամեն ինչ՝ անվնաս թողնելով միայն նկարչական վրձինները։ Տիրուհին խոզի մեջ տաղանդի նշան էր տեսել և օգնել զարգացնել այն։ Պիկասոն դարձավ պատմության մեջ առաջին կենդանին, ում հաջողվեց կենդանության օրոք սեփական անհատական ցուցահանդեսները կազմակերպել աշխարհի տարբեր երկրներով։ Թեև տաղանդավոր խոզուկը սատկել է 2024 թվականին, նրա կենդանության օրոք արված բացառիկ կտավները հենց հիմա են հասնում իրենց հաջողությանը։ Պահանջարկը այնքան է մեծացել, որ նրա գործերի վաճառքից ստացված գումարը պաշտոնապես հատել է 1 միլիոն դոլարի սահմանագիծը։ Արվեստաբանները նշում են, որ հեղինակի բացակայությունը էլ ավելի է մեծացրել այս կտավների արժեքը, քանի որ նոր գործեր այլևս չեն լինելու։ Բաժանորդագրվեք մեր ալիքին։